Okay, հիմա ինստալացիան ավարտելուց հետո մենք պետք է ստուգենք, տեսնենք թե արդյոք MySQL-ը հաջողությամբ ինստալացիա եղել թե ոչ, եւ դրա համար այստեղ մենք գնանք, այստեղ բացենք մեր File Explorer-ը եւ այստեղ գնանք this PC, այնուհետեւ գնանք C drive, այստեղ ենք մենք այն ինստալացիա արել, այնուհետեւ գնանք այս մեր program files-ը եւ այստեղ գնանք MySQL-ը եւ այստեղ կտեսնենք, որ MySQL server վերսիա 8 է ինստալացիա եղել։ Եվ այստեղ եթե սխմենք վրան եւ գնանք bin, ապա այստեղ կտեսնեք որոշակի ծրագրեր, որոնք մենք այս դասում օգտագործելու ենք։ Օրինակ, այստեղ մենք պետք է օգտագործենք հետեւյալ այս մեր MySQL-ը, որպեսզի աշխատենք մեր բազայի հետ command line-ի միջոցով, եւ եթե հիմա մենք այս պահին ուղակի command line-ը բացենք եւ փորձենք այն օգտագործելը, այն չի աշխատի, այն պետք է բացենք այս folder-ի ներսում, որպեսզի աշխատի։ Եվ որպեսի այն աշխատի ամեն տեղ, երբ այն բացում ենք մեր command line-ը, մենք պետք է որոշակի գործողություններ կատարենք։ Հիմա եկեք պարզ բացատրեմ, թե այստեղ մենք ինչ ենք փորձում անենք։ Ինչպես նշեցի, մենք պետք է օգտագործենք մեր այս մեր MySQL ծրագիրը։ Օրինակ, եթե հիմա ես այստեղ աջ կլիկ անեմ եւ այստեղ գրեմ, սեղմեմ այս open terminal-ի վրա, եւ այստեղ եթե ես գրեմ MySQL, այստեղ, ինչպես տեսնում եք, մեր Windows PowerShell-ը չի ճանաչում MySQL-ը, այսինքն այս ծրագիրը այն չի ճանաչում։ Իսկ եթե հիմա ես սա փակեմ եւ գնամ այս մեր folder-ը եւ այստեղ բացեմ մեր այս terminal-ը, opening terminal-ը սեղմեմ, եւ եթե հիմա այստեղ ես MySQL գրեմ եւ այստեղ run անեմ MySQL exe-ն, ինչպես տեսնում եք, այն ճանաչում է, սակայն այստեղ մի քանի պարամետրեր էլ պետք է նշեմ, այստեղ կգրեմ MySQL -u root -p, այստեղ ես ասում եմ, որ այս MySQL-ը աշխատացրու որպես root account-ով, root user-ով, այստեղ ինչպես տեսնում եք -u եմ գրել, եւ այստեղ տեսնում եք, որ գրել եմ -p, այսինքն password-ը հարցրու այս մեր root-ի, ինչպես հիշում եք, մենք դա code tops գրեցինք։ Հիմա սեղմենք enter, եւ այստեղ ասում եմ, որ մուտքագրեք password-ը, այստեղ գրենք code tops, եւ դրանից հետո, ինչպես տեսնում եք, մեր MySQL ծրագիրը աշխատեց եւ մուտ գործեց մեր այդ բազա, որից հետո մենք կարողանանք աշխատել։ Սակայն հիմա մենք պետք է այնպես անենք, որ ամեն անգամ, երբ ցանկանում ենք օգտագործել այս MySQL-ը, չգանք մենք այս folder-ի ներսից այս մեր terminal-ը բացենք, այլ ցանկացած վայրում, երբ մենք ցանկանում ենք բացենք այս մեր terminal-ը, մենք ցանկանում ենք, որպեսզի կարողանանք օգտագործել այս MySQL ծրագիրը։ Եվ դա անելու համար պետք է որոշակի փոփոխություն կատարենք մեր environment variable-ներում։ Եկեք հիմա սա փակենք։ Եվ եկեք այստեղ գնանք այս մեր search-ի վրա սեղմենք եւ այստեղ գրանք env, եւ այստեղ կտեսնենք, որ այն ցույց է տալիս edit system environment variables, այստեղ սեղմեք վրան, եւ այստեղ սեղմելու ենք այս մեր edit environment variable-ների վրա, սակայն միջ դա անելը, այստեղ եկեք այս path-ը, այս folder-ի ճանապարհը copy անենք, եւ այստեղ սեղմենք այս մեր system property-ների վրա, եւ այստեղ սեղմենք environment variable-ների վրա։ Եվ այստեղ, ինչպես տեսնում ենք, մենք ունենք այս մեր user variable-ները եւ system variable-ները։ Այստեղ մենք այդ մեր path-ը կավելացնենք user variable-ներում, որպիսի այն user-ով, որով մենք այս պահին login ենք եղել, դրանով էլ կարողանանք աշխատեցնել այդ մեր MySQL-ը։ Եվ եկեք double click անենք այս մեր value-ի վրա։ Եվ այստեղ տանք new, եւ այստեղ paste անենք մեր այս MySQL server 8/bin պապկան, սեղմենք okay, այնուհետև սեղմենք okay, եւ այստեղ էլ սեղմենք okay, եւ դրանից հետո այստեղ հիմա, եթե այստեղ բացենք մեր այս search-ը եւ այստեղ գրենք cmd, այս մեր command prompt-ը բացենք, եւ այստեղ հիմա եթե գրենք mysql, այստեղ ինչպես տեսնում եք, արդեն մեր mysql-ը աշխատում է, եւ եթե այստեղ գրենք mysql -u root -p եւ enter անենք, եւ այստեղ արդեն կհարցնի մեր password-ը, եւ այստեղ հիմա եկեք գրենք մեր password-ը code tops եւ enter անենք, եւ ինչպես տեսնում եք, մենք հաջողությամբ login եղանք մեր MySQL database։ Եվ այստեղ մի բան էլ նշեմ, եթե դուք command prompt-ի փոխարեն ցանկանում եք օգտագործել Windows PowerShell-ը, այստեղ դուք պետք է նախ restart անեք ձեր համակարգիչը եւ դրանից հետո նորայն միացնեք, որպեսզի PowerShell-ը կարողանա տեսնել այն, եւ օրինակ եթե այստեղ աջ կլիկ անեք եւ տակ սեղմեք opening terminal, այստեղ ինչպես տեսնում եք, այն Windows PowerShell-ը կբացի,
Եվ հիմա ես restart արեցի նոր համակարգիչը, եւ բայց եթե restart չանեք, շատ հնարավոր է, որ այն սկզբում չճանաչի MySQL-ը, եւ դրա համար եթե partial-ը կօգտագործելու, ապա նախ restart արեք։ Իսկ հիմա եկեք էլ այստեղ գրենք MySQL -u root -p, եւ այստեղ ինչպես տեսնում եք, այն աշխատում է մեր PowerShell-ում նույնպես, եւ այստեղ գրենք մեր password-ը code2s, եւ ինչպես տեսնում եք, այն հաջողությամբ այստեղ բացեց եւ մուտք գործեց մեր MySQL համակարգը։